այս տարվա հունիսին նախաձեռնեցինք Թարգմանչաց նոր շարժումը Հայաստանում մշակված նորագույն տեխնոլոգիական, մեքենայական գործիքակազմով, որի առաքելությունն է պայքարել այս քաոսային և ապատեղեկատվական միջավայրի դեմ և դուրս գալ հայաստանակենտրոն ու հայակենտրոն ուղի։ Մեր նպատակներն են՝ ստեղծել արժեքավոր գիտելիքների շտեմարան, որի շուրջ կհավաքվեն ու կհամախմբվեն մարդիկ, որոնք մերժում են հասարակության ապակենտրոնացումը և ատոմացումը։ Այն կբարձրացնի կրթական ուսումնական մակարդակը՝ հող ստեղծելով ազգային հզոր զարթոնքի համար, ինչպես եղել է մեր անցյալում։ Թարգմանչաց յուրաքանչյուր շարժման նպատակն ազգային զարթոնքն է։ Կարևոր է, որ մատչելի ու գրավիչ գիտելիքների շտեմարանը նաև պրոֆիլակտիկայի դեր կխաղա խեղաթյուրված ու դրսի մեքենայական քաղտեխնոլոգիաներով կառավարվող մարդկանց համար։ Ներկա պահին թարգմանված տեսանյութերի քանակը 326 է։ Մոտ ապագայում այդ թիվը կհասնի 1000-ի։ Այս շտեմարանից կարող են օգտվել ուսումնական, կրթական հաստատությունները, ինչպես նաև հեռուստակայանները։ Միաժամանակ այս ձևաչափը թույլ է տալիս ստեղծել իրապես ազգային լրատվություն առանց լուրջ աշխատանքի և ֆինանսական միջոցների, ինչը խիստ անհրաժեշտություն է ապատեղեկատվական այս դարում։ Ներկա տեսանյութը, որն պատրաստված է մեքենայական գործիքակազմով, հանդիսանում է ասվածի ապացույցը։ Թող իրականանա Թարգմանչաց նոր տեխնոլոգիական շարժումը և ապա ազգային զարթոնքը։ Շնորհակալություն